Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, Վանաձորի Նժդեհի 24 հասցեում գտնվող բժշկական այս կենտրոնը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, հագեցած է նորագույն տեխնոլոգիաներով։ Այստեղ առողջապահական ծառայություններ են մատուցում ինչպես տեղի բարձր որակավորում ունեցող մասնագետները, այնպես էլ Երևանից ժամանած բժիշկներ։ Մարզում իջ տեսակի մեջ բացառիկ այս կենտրոնը ապահովված է բոլորային հնարավորություններով, որոնք շատ հաճախ մարդիկ փնտրում են մայրաքաղաքում կամ արտերկրում։ Նորմետից վստահեցնում են, Երևան հասնելու կարիքը չկա, համոզվելու համար պետք է պարզապես մեկ անգամ այցելել։ Այսպիսով հիմա անդրադարձ հերթական կաբինետին, երրորդ տեսանյութը կպատմի Քիթկո Կորտ ականջաբանի կաբինետի մասին։ Այն Նորմետում հագեցած է առաջատար ֆիրմաների ժամանակակից բժշկական տեխնիկայով, որն անհրաժեշտ է բնակչությանը որակյալ Քիթկո Կորտ ականջաբանի օգնության ցուցաբերման, ճիշտ ախտորոշման և Քիթկո Կորտ ականջի հիվանդությունների էֆեկտիվ բուժման համար։ Քիթկո Կորտ ականջաբանի կաբինետում հատուկ ուշադրություն է դարձվում ասեպտիկայի և անտիսեպտիկայի կանոնների պահպանմանը։ Բժշկի աշխատանքի կազմակերպման և արդյունավետության բարձրացման մեջ կարևոր դեր է խաղում ժամանակակից սարքավորումներով կաբինետի հագեցվածությունը, ապահովվածությունը բավարար քանակով և տարատեսակ գործիքներով, ինչն էլ թույլ է տալիս հետազոտել մեծ թվով պացիենտների։ Առավելությունները անհամեմատ մեծ են, մարզում նման հագեցվածությամբ Քիթկո Կորտ ականջաբանի կաբինետ պարզապես չկա։ Բոլոր կաբինետը մեր օժտված է ղեր հագեցված ժամանակակից սարքավորումներով։ Ունենք լոր կոմբայն, որ գեր հագեցված է, իր մեջ ներառում է էնդասկոպ, միկրասկոպ, որոնք ավելի հեշտեցնում են և ավելի արդյունավետ է հիվանդի և հետազոտությունը և հետագա բուժումը։ Լոր կաբինետը օժտված է լազերային թերապիայով, որոնք որ լայն կիրառում են ստացել և երեխաների և մեծահասակների մոտ։ Լազերային թերապիան ինքը օժտված է իմունոխթանիչ և հակաբորբոքիչ ազդեցությամբ, որոնք որ կիրառվում են տարբեր տեսակի քրոնիկական հիվանդությունների ժամանակ, ինչպես մեծահասակների, այնպես էլ երեխաների մոտ։ Ունենք ձայնամեկուսիչ սենյակ, որտեղ կատարվում է լսողության հետազոտում, դա աուդիոմետրիան է, ունենք օբյեկտիվ հետազոտություն, որով հետազոտվում է տիմպանոմետրիան, իմպենդանսոմետրիան, որը հետազոտում է միջին և ներքին ականջի ֆունկցիան։ Այսինքն մենք լիարժեք գնահատում ենք ականջի ֆունկցիան տվյալ հետազոտություններով։ Եվ մի առավելություն, տիմպանոմետրիան նաև լայն կիրառում է ստացել երեխաների լոր պրակտիկայում։ Նորմետում Քիթկո Կորտ ականջաբանի կաբինետը առաջարկում է բոլոր այն ծառայությունները, որոնց շնորհիվ հնարավոր է ինչպես ախտորոշում, այնպես էլ համապատասխան և արդյունավետ բուժում։ Քիթկո Կորտ ականջաբանի կաբինետը հագեցած է նաև փափուկ և կոշտ էնդոսկոպով, սա հնարավորություն է տալիս ֆիքսել ախտահարված օջախը, որից հետո էլ հնարավորություն է ստեղծվում հետագայում հիվանդին պահել դինամիկ հսկողության տակ, իսկ միկրոսկոպի օգնությամբ էլ կատարվում են տարբեր բուժական միջամտություններ։ Կարողանում ենք վաղաժամ ախտորոշել հիվանդությունը, այսինքն վաղաժամ կարողանում ենք ախտորոշել նորագոյացությունները և արդեն կարողանում ենք հետակա բուժումը ճիշտ պլանավորել։ Ունենք նաև երեխաների մոտ է կատարվում ֆիբրոսկոպիա, լայն կիրառում ունի, որոնցով հայտնաբերում են երեխաների ադենոիդները, որոնք տարբեր աստիճանի սկախված բուժման տակտիկան տարբեր, այսինքն ճիշտ կողմնորոշվում ենք։ Եվ ամբողջ հետազոտությունը հնարավորություն ունենք ձայնագրել սկավառակին, որով և հետագայում նույնպես հիվանդին կարող ենք պահել դինամիկ հսկողության տակ։ Կենտրոնում կա նաև ավելի մատչելի լեզվով ասած ժամանակակից կոմպրեսորային ինգալյատոր սարք, որը ևս մի շարք առավելություններ ունի։ Սարքը կարողանում է դեղորայքը միկրոսկոպիկ աստիճանի փոքրացնել, որը ավելի հեշտությամբ և ավելի լավ է կլանվում լորձաթաղանթի կողմից, այսինքն մեր բուժական նպատակով էֆեկտիվությունը ավելի բարձր է։ Ունենք նաև քթի ցնցող, որը նույնպես կիրառվում է տարբեր տեսակի քթի խորոչի հետ կապված հիվանդությունների ժամանակ, և որը և հասանելի երեխաներին և մեծահասակների մոտ։ Նորմետի Քիթկո Կորտ ականջաբանի կաբինետում ստեղծված են պայմաններ նաև հղիների համար։ Ունենք նաև սինուսկան, որը լայն կիրառում ունի հղիների մոտ, այսինքն դա ուլտրաձայնային հետազոտություն է, որը հետազոտում է քթի հարակից խորոչները, այսինքն մենք կարողանում ենք հղիներին առանց ռենգենի օգնության, որը թույլատրելի չէ, կատարել բուժում, հետազոտություն, հետո բուժում։ Բժշկուին չի մոռանում ևս մեկ անգամ հիշեցնել, այս կաբինետում կային ամեն, ինչ անհրաժեշտ է մարզից դուրս գալու և ավել գումարներ ծախսելու փոխարեն, պարզապես կարելի է այցելել Վանաձոր Նժդեհի 24։
Միանշանակ բոլոր ապարատները, ինչ որ կան Երևանում, կան նաև այստեղ, այսինքն կաբինետը գերհագեցված ժամանակակից կաբինետ է։ Տեսանյութում հասկանալի պատճառներով մանդրամասնորեն չեն նկարագրվում կաբինետի բոլոր հնարավորությունները, տեխնիկայի, ախտորոշման կամ բուժման անվանումներն ու ուղիները գուցե շատման չասեն հեռուստադիտողին, կարևորը դրանց արդյունավետությունն է, որը նոր մեդում երաշխավորված է։ Սարգիս Գոքորյան, Կորինաստանյան, Մոլորակ։